Ողջույն բոլորին, հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք մոր եւ մանկան անկյուն հաղորդման շրջանակներում մոտակա 40 րոպեների ընթացքում ձեզ համար կաշխատենք ես, լրագրող Լուսի Քոչարյանս եւ ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտ, մանկական հոգեբան, բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նարինե Իսրայելյանը, բայց ձեզ տիկին Իսրայելյան։ Բարև ձեզ։ Նորմալ է ձայնս լսվում, ես ձեզ լավ եմ լսում։ Այո։ Հիշեցնեմ, որ մեզ կարող եք նաև լսել ARM Radio.am կայքի օնլայն ռեժիմով, եթե ռադիոընդունիչ չկա ձեռքի տակ, ձայնագրություն տեսագրությունը տեղադրվում են նույն կայքում, մոր եւ մանկան անկյուն բաժնում, 2-ից 3 օրվա ընթացքում, քանզի այսօր շաբաթ օր է, այնպես որ եթե դուք բաց եք թողնում ռադիո եթերը, հնարավորություն կա հետո մտնել այս կայք եւ լսել տիկին Իսրայելյանի վերլուծությունները տարբեր թեմաների շուրջ, կարող եք ուղղորդվել վերնագրերով, թե ինչը ձեզ կհետաքրքրի կամ ինչքն է պետքական։ Տիկին Իսրայելյան շատ հաճախ, երբ ինձ դիմում են մամաներ կամ դեռ երեխա չունեցող, բայց զավակ ունենալու մեծ ցանկությամբ աղջիկներ եւ խնդրում խորհուրդ տալ ինչ կարդալ, երևի դեպքերի մեծ ամասնությամբ ես խորհուրդ եմ տալիս ոչ թե կարդալ, օրինակ, 10 գիրք, 10 մանկական հոգեբանի ինչ-որ աշխատություններ, այլ միանգամից ձեզ լսել ականջակալներով, որովհետև իմ ուրույն համոզմամբ եւ ոչ միայն իմ, այլ բազմահազարանոց լսարանի կարծիքով ձեր այս եթերները նման են աուդիո դասախոսությունների, վերլուծությունների, շատ պրակտիկ են, շատ հաճախնչող հարցերին են վերաբերում եւ փաստացիորեն կամայական իրավիճակ, այս 5-րդ տարին է արդեն լրանում այս տարիների ընթացքում, մաման եթե այսպես վերնագրերով ոնց են գրքի մեջ չէ ցանկնայում տեսնեն ինչ կա, մեզ մոտ էլ վերնագրերով եթե փնտրի կգտնի իր ուզած հարցի պատասխանը եւ ձեր մեջ չամփոփված են այդ բոլոր գրականությունները, բոլոր գրքերը եւ միանգամից կարելի է ձեզ լսել ու ստանալ պրակտիկ գիտելիք մանկական հոգեբանության մամա զավակ հարաբերությունների մասին, այսքանը ձեզ վերաբերող։ Ինչ որ բան եք ուզում ասել։ Այո, իհարկե, ուզում եմ ասել, որ շնորհակալ եմ այս ամենի համար, բայց ես ինքս շատ եմ կարթում հենց այդ առիթով, որ այն ինչ ասում են ուրիշ երկրների մասնագետներ, այն ինչ ասում են մեզ մոտ այն մասնագետները, որոնք ևս զբաղված են երեխաների և ֆիզիկական և հոգեբանական զարգացման համար, ես ինքս շատ կարթում եմ, շատ լսում եմ և այն գիտելիքը, որ աշխատում եմ փոխանցել, իսկապես պայմանավորված նրան, որ դա գիտելիք է, որը միայն կարդալու կամ լսելու համար գուցե է, որովհետև մայրիկին կողորթի, բայց ամեն դեպքում եւ կարդալը եւ լսելով կարդալը այսօր իրապես աուդիո շատ հարմար է, ընդունեք, որ մամայի համար, ով զբաղված է, կարող է օրինակ ականջակալը, անլար ականջակալը ուղակի մտցնել ականջի մեջ եւ նույնիսկ տան գործ անելով երեխայի քնած ժամանակ, կամ ես շատ հաճախ այդպես խորհուրդ եմ տալիս, օգտվել քնած ժամերից եւ արագ-արագ ինֆորմացիա հավաքել, որովհետեւ դուք շատ ճիշտ նշեցիք, տեսեք, ձեր այսպես մտքերում եւ ուղեղում հավաքվում են ձեր կարդացածները, դուք նրանք վերամշակում եք եւ մենք միանգամից օգտվում ենք ձեր բոլոր կարդացածներից ձեր վերլուծություններով։ Ժամանակի առաջարկը իհարկե չենք կարող անտեսել, այն ժամանակակից առաջարկները, որոնք մեզ օգնում են, որոնք ավելի մատչելի են դարձնում մեզ համար գիտելիքը, որը շատ մեծ ծավալով ուսումնասիրության առիթ է ամբողջ աշխարհում, դա մայր զավակ հարաբերություններն են և երեխաների ըստ դրա նաև անձի հոգեբանական զարգացման օրինաչափությունները եւ խնդիրները եւ խնդիրները լուծելու տարբերակները, դա իհարկե եթե կարողանում ենք դարձնել ավելի մատչելի, ավելի մոտ մայրիկներին, խնայելով իրենց ժամանակը, պարզ է, որ պետք է օգտվենք այդ ժամանակակից հնարավորություններից։ Այո, հատկապես, որ դուք արդեն այսքան տարի միանգամայն ազատ, բաց,
անվճար, ինչպես ասում են, եւ հասանելի ձևով դա տրամադրում եք։ Գիտեք, անպայման սա նշում եմ, որովհետև ոչ մեկիս համար գաղտնիք չէ, որ զարգացած երկրներում դիցուք ձեր Ժան Լականի, ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտի խորհրդատվությունները շատ-շատ թանկարժեն, իսկապես շատ թանկարժեն, դասախոսություններն էլ շատ թանկարժեն, եւ մենք Հայաստանում բավականին օգտվում ենք այս առումով, որ մեզ մոտ հնարավորություն կա։ Ինձ համար շատ ավելի թանկարժեն մեր երեխաները, մեր հայ ընտանիքները, հայ մամաները, այնպես որ ես այդ նժարի վրա դրված արժեքը ուղղել եմ դեպի հայ երեխան և կարծում եմ ճիշտ եմ։ Ես էլ եմ կարծում, որ ամեն հայ երեխա դա մեր բոլորիս արժեքն է և դա մենք պետք է հստակ կրենք մեր մեջ, կարծում եմ։ Շնորհակալություն այս հաստատման համար, հաստատում բառը էլի ձեր աշխատանքային բառամթերքից է, որովհետև եթե մենք հետևում ենք հաստատմանը, ավելի հեշտ է ամեն ինչ անել համապատասխանելու համար այդ հաստատմանը, ընդ որում թե դրական և թե բացասական, ցավոք բացասականներն էլ են այս նույն տրամաբանությամբ աշխատում, շատ ենք խոսել երեխաների մասին այս առումով։ Տիկին Իսրայելյան այսօր մի ծավալուն նամակ ստացա և մաման այսպես պատրաստված հիմա ռադիո ընդունիչի մեր օնլայն տարբերակի միջոցով լսելու է մեր այսօրվա եթերը, և ես որոշեցի այս մամայի այս հարցին մանրակրկիտ անդրադառնանք, որովհետև շատ-շատ են հարցերը հենց այս տիպի։ Մաման Ռուսաստանա բնակ է, բոլորովին հայկական ընտանիքում այստեղից ամուսնացել, գնացել է այնտեղ, ունի երկու երեխա և մի մեծ երկընտրանքի առաջ է կանգնած, շատ դժգոհ է ընտանեկան իրավիճակից, որովհետև այնտեղ կան վեճեր, կռիվներ և նույնիսկ ֆիզիկական բռնության դեպքեր, երեխաները փոքր են, նախադպրոցական տարիքի են, և մաման նշում է, որ ինքը շատ հոգեճնշված և ֆիզիկապես ճնշված վիճակում է, բայց չգիտի արդյոք երեխաների համար դրական լուծում է ամուսնալուծությունը, որովհետև ամուսնալուծվելու դեպքում նա պետք է երկիր կտրի անցնի, թողնի այնտեղ ամուսնու բարեկամներին ամուսնուն, և գա այստեղ Հայաստան, իր ծնողներն այստեղ են, ընդ որում իր հայրական տունը դեմ է ամուսնալուծությանը, բայց ինքը այսպես մտածում է, եթե ես երեխաներին վերցնեմ կամ դրան առաջ, թերևս դուրը կբացեն և ինձ ներս կընդունեն։ Կինը չի աշխատում այնտեղ, երեխաներին է ունեցել, այսինքն այդ տարիներին զբաղվել է երեխաներով ու չի աշխատել, կարծես թե ոնց որ թե մի 6-7 տարի շարունակ, այսինքն ֆինանսական ինքնուրույնություն չունի։ Եվ քանզի ինքը չի կարողացել լուծման գալ, բարեկամները չեն կարողացել, նա մտածում է, որ միգուցե մանկական հոգեբանը, չնայած դուք միայն մանկական չեք, նաև ընտանեկան բոլոր հարցերով եք զբաղվում, կարողանա ուղղորդել երեխաների համար, որ լուծումն է լավ, որովհետև կինն անհանգստանում է անհայր, այսպես անհայր մնալու, բոլորովին անհայր մնալու մասին, որովհետև երկրից երկիր է գալու և նույնիսկ տեսակցելու հնարավորություն չի լինելու։ Կարծում եմ, մայր զավակ կապը կենսաբանական կապ է, որի մեջ հոգեբանական այդ կարևոր հատվածը դա մարդկանց հատուկ հատվածն է, որով երեխաները ոչ միայն ֆիզիկական, կենսական իրենց պահանջները և պաշտպանությունն են ձևավորում մայրիկի դաշտում, այլ նաև իրենց սոցիալական անհատ մարդ տեսակն են ձևավորում, իրենց հոգեբանությունն են ձևավորում, հոգեկանի ճանաչումը, հոգեկանի զգացումների ճանաչումը և կառավարումն են ձևավորում, այնպես որ այնտեղ, որտեղ մայրիկը ինքը սոցիալապես, հոգեբանորեն, հարաբերություններում թույլ է, անկարող է, ընկճված է, հա, և ավելի վատ բնութագրեր չտանք, բռնության ենթարկված և այլն, երեխաները չեն կարող սոցիալապես առողջ և հոգեբանորեն առողջ
մանկություն ունենալ եւ ձևավորվել որպես լիարժեք անհատներ, սոցիալական անհատներ։ Այնպես որ միայն արդեն այդ վերլուծությունից կարող ենք ասել, որ երեխաները, որոնք մեծանում են այն միջավայրում, որտեղ իրենց մայրիկը ենթարկվում է եւ ֆիզիկական, եւ հոգեբանական, եւ գուցե նաեւ բարոյական ճնշումներին եւ իրեն անձը շատ թույլ է, պարզ է, որ վտանգված են այդ երեխաները։ Եվ այստեղ եթե հաջորդ հարցին ենք դիմում, առանց հայրիկի ինչպես կմեծանան, պարզ է, որ եթե այդ երեակի մեջ մայրիկը, հայրիկը եւ զավակը, մայրիկը արդեն թույլ է եւ նաեւ սոցիումի նկատմամբ, հա, աշխարհի այսպես կոչված նկատմամբ նաեւ հայրիկն է թույլ, հա, չկա թույլ ասելով, չեմ պատկերացնում թույլ է թե ոչ, ես ասում եմ թույլ է, որովհետև չկա որպես արժեք։ Այդ կերպարը դերակատարումը չկա։ Այդ դեպքում պարզ է, որ երեխաները շատ ավելի թույլ են ստացվում, շատ ավելի վախեցած են ստացվում հասարակության նկատմամբ, եւ այս դեպքում, ինչպես մենք միշտ ասել ենք, վախից կարող են ձևավորել երկու պաշտպանություն. մեկ, շատ թույլ, ընկճված, անկատար, երկրորդը շատ ագրեսիվ, եւ իրենք էլ դառնան այդ բռնությամբ իրենց պաշտպանող եւ տեղը ապահովող։ Այնպես որ այստեղ պարզ է, շատ վատ է, երբ մայրիկը ինքը թույլ է, եւ այս նամակի բնութագրի մեջ եւ շատ դեպքերում ես էլ եմ հանդիպում նրան, որ օրիորդը ամուսնանում է ուրիշ երկիր, չունի ինտեղ ոչ մի հարազատ, իրեն էմոցիոնալ դրական կապը շատ թուլացած է, որովհետեւ նա ոչ մեկի հետ հոգով շփում չի կարողանում ձևավորել, առավել եւս եթե այդ երկրի լեզուն իրեն համար դժվար լեզու է եւ հոգով խոսել այդ լեզվով չի կարող, ստացվում է, որ իր հոգին փակվում է պայմանական, բայց այդպես ենք անվանում, հա, եւ նա ապրում է ուղակի որպես ֆիզիկական մարդ, եւ իր զավակների աչքում ձևավորում է մեր մասնագիտական լեզվով էմոցիոնալ դեպրիվացիա կոչվածը, իսկ եթե ավելի պարզեցնենք, էմոցիաներով փակ մայրիկ, եւ որի դեպքում, տեսեք, էմոցիաներով փակ, դժբախտ, թույլ, եւ այս դեպքում երեխաները իրենց առջեւ աշխարհի նկատմամբ ունեն այն մեծի օրինակը, որը պարզ է կրկնելի չէ։ Եվ այս դեպքում, եթե հարաբերությունների վտանգը միայն ծնողների միջև է, բայց հայրը զավակների համար կարողանում է լինել իրենց սիրող, իրենց մասին մտածող, իրենց համար օրինակ որպես պաշտպանված, դժվարությամբ եմ դա ասում, որովհետև եթե այս բոլորը ինչ թվում եմ տղամարդու մեջ լինի որպես պաշտպանի արժեք, պարզ է, նաև կնոջ վրա կտարածվի, բայց դե եկեք այսպես ենթադրենք, որ մայրիկի նկատմամբ վերաբերմունքը լավը չի, բայց զավակների նկատմամբ ջերմ հայր է եւ կարողանում է երեխաների համար լինել եւ պաշտպան եւ օրինակ աշխարհի նկատմամբ։ Նորից եմ ասում, շատ դժվար է դա պատկերացնել, որովհետև իրենց համար, ինչպես մայրիկին վերաբերվեց հայրիկը, այդպեսին փաստորեն օրինակն է մարդկանց հետ շփվելու դառնում իրեն օրինակը, եւ այս դեպքում պարզ է, մենք չենք որոշելու բոլոր կանանց փոխարեն բաժանվեն թե չբաժանվեն, դա շատ դա վերջնական լուծումն է իրենց։ Իրենց, դա իրենք պետք է որոշեն, եւ ընդհանրապես այդպիսի կոնֆլիկտային հարաբերություններում, երբ ոչ թե բացատրությունն ենք տալիս, ոչ թե օգնում ենք հասկանալ եւ իրավիճակը, եւ իրենք իրենց, եւ վերջին որոշումը իրենցը պետք է լինի, իրավիճակն են ուղղում, թե իրավիճակ լինելը դադարեցնում են բաժանությամբ, դա որոշում են իրենք մարդիկ, իսկ եթե իրենց փոխարեն որևէ մեկը որոշում է, վտանգ կա, որ ժամանակին կունենան այսպես բացասական գնահատական, դուք որոշեցիք, իսկ ես կարող եի ուրիշ լուծում տալ խնդրին։ Այնպես որ բաժանվել թե չբաժանվել, դա այն երկու անձի որոշումն է, որոնք այդ միասնությունը ստեղծել են, դա միանշանակ պետք է
խորհուրդ տանք լուծման մեջ բոլոր կողմնորոշումները, բոլոր խորհուրդները, բոլոր բացահայտումները օգտագործել, բայց որոշում կայացնել ինքնուրույն։ Սա այդպես։ Իհարկե, եթե ես ոչ միայն որպես հոգեբան, այլ որպես նաև տարիների փորձ ունեցող հայկի, իմ դիրքորոշումը պետք է արտահայտեմ, իհարկե ես կուզեմ, որ հայ բալիկները մեծանան Հայաստանում, հայ մայրիկները ապրեն իրենց հարազատների հետ, իրենց նոր ստեղծած ընտանիքում բաց էմոցիաներով, իրենց երկրում կարողանան իրենց հոգու խոսքը մայրենի լեզվով ազատ արտահայտել, անձնական իմ կարծիքը, եթե որևէ օտար երկրում չեք ինտեգրվում այդ երկրին և չեք կարողանում բաց հոգով այդ երկրի լեզվի դաշտում լինել քաղաքացի այդ երկրի, պարզ է, որ ևս մեկ անգամ հոգեկանի վրա ծանրանում է այդ երկմի վիճակը։ Լրացուցիչ խնդիր է առաջացնում մամայի համար, տեղից էլ նոր ընտանիք, նոր ինչ-որ միավոր ստեղծելու և վրան աշխատելու ու պլուս զրկվել երկրից, լեզվամտածողությունից և հայրական ընտանիքի դրական էմոցիաներից, ոնց որ դուք ասացիք։ Իհարկե, որովհետև չեմ կարծում, որ որևէ հայ մայրիկ, որը ապրելով Հայաստանում, եթե նեղվեց տանը, չի վերցնի իր բալիկների, դուրս չի գա այդի, դուրս չի գա զբոսնելու, չի զանգահարի որևէ հարազատի բարեկամի, հանդիպի իր բարեկամների հետ, և այդպես իր օրը կարողանա լցնի դրական, և բալիկների օրը լցնի դրական զբաղմունքով, դրական զգացումներով, այնպես որ տեսեք, այստեղ մենք զուտ մեխանիկական խնդիր ենք առաջացնում, եթե ապրում ենք այնպիսի միջավայրում, որտեղ միայն բնակարանի չորս պատն է, որը տալիս է ապահովություն, իսկ տնից դուրս կա օտար լինելու, չասեմ նաև վախի զգացողություն, այնպես որ կարծում եմ այստեղ այսպիսի հոգեբանական վերլուծությունը միանշանակ ունի բանաձև, այնտեղ, որտեղ ոչ միայն փոքրիկ աշխարը, նաև մեծ աշխարը ձեզ համար ապահով է, որ շփման միջավայր և զգացումի, խոսքի դաշտում ապահով միջավայր, պարզ է պետք է դրա մասին մտածել, որ դա երեխաներին անպայման կփոխանցվի որպես օրինակ փակ ապրելու և անկարող լինելու շփման մեջ իրենց դրսևորելու։ Այդ է առիթը, որ մենք հիմա հաճախ ենք լսում դուրս ուրիշ երկրներում ապրող երեխաների համար դժվարախոսություն, զարգացման ուշացում, որովհետև իրենք ավելի շատ տանն են, մայրիկի հետ են, իսկ մայրիկը հաճույքի դրական էմոցիաների դրսևորում չունի, և այսպես լուր, փակ ապրելը պարզ է երեխաների համար բացասական օրինակ է դառնում։ Տիկին Իսրայելյան, այդ ամենը միանշանակ պարզ է, հիմա կուզեի մի փոքր կենտրոնանայինք մեկ այլ հարցի վրա, որպեսզի մաման, ով մեզ լսում է, մանրակրկիտ պատկերացնի, ինչի շուրջ ինքը պետք է մտածի։ Ինչ է զգում երեխան, այս դեպքում նախադպրոցական տարիքի, ինչ է զգում երեխան, ինչ է տեսնում երեխայի աչքերն, ինչ են տեսնում և ինչ եզրակացություններ է անում երեխան ու ինչպես է դա ազդում իր սեռահոգեբանական վարքի, վարքային մոդելի ձևավորման վրա, երբ տեսնում է, ահա, այնպիսի խնդիրներ, ինչ մենք նկարագրեցինք, բարային հոգեբանական ճնշումներ մամայի վրա և ֆիզիկական բռնության փորձեր։ Քանի որ դուք միշտ ասում եք, ես կարողանում եմ երեխայի աչքերից, աչքերի կողմ, աչքերով նայել իրավիճակին, և դա է երաշխիքը երեխաների հետ հաջող աշխատանքի, հիմա փորձենք մամային էլ և բոլոր մամաներին էլ այս խնդրի հետ առնչվող ներկայացնել, թե ինչ են տեսնում և լսում երեխաները։
Ne տեսեք, երեխաները կարող են տեսնել երկու բևեռված տնողական դիրք։ Դա մեկ, երբ մայրիկը շատ թույլ է, խեղճ է և անկարող դիմադրել, հա, իրեն ուղված բռնությանը, չեմ սիրում այդ բառը և ընդհանրապես շատ կուզեի աշխարհում դա չլիներ, գոնե մեր կողմնապահություն անեմ հայերեն։ Գոնե մեզ համար չէ, դե մենք մեր մասին ենք մտածում իհարկե։ Այո, բայց այս դեպքում իրենք տեսնում են թույլ մայրիկ, թույլ մեծահասակ, պարզ է, որ վախեցած և թույլ, և այդ վախեցած և թույլ լինելը փոխանցվում է նաև իրենց, իրենք տեսնում են բիրտ հայրիկ, և այդ բիրտ լինել բարդը փոխանցվում է իրենց, այնպես որ այստեղ իրենց մոտ առաջանում է հոգեբանական ճոճանակ, ինչի մասին մենք ասում ենք, երբ կա երբեխվածություն, դա վախենալը հարաբերություններից և մարդկանցից, և մյուսը բիրտ լինելը այն հարաբերություններում, որտեղ վախեցած ես և պիտի պաշտպանվես։ Այնպես որ պարզ է, որ երեխաների վրա դա բացասական է անդրադառնում, այստեղ բացահայտում չեմ անում, դա ասելու երբեք էլ հնարավոր չի, որ այդպիսի հարաբերությունների դեպքում ապահով և ճիշտ մեծացող, ճիշտ իրենց հոգեկանը զարգացնող երեխաներ լինեն, այնպես որ այստեղ այս երկու բացասական օրինակը իրենց համար որպես օրինակ, որը կամ ընդունելի է, կամ մերժելի է, միևնույն է, վարդություն է առաջացնում։ Իհարկե լինում են առիթներ, երբ մայրիկը ոչ թե թույլ է, խեղճ է և այդպես է բռնության արժանանում, այլ մայրիկը ինքը կարողանում է հավասար պաշտպանվելու դեպքում լինել կռվարար, և այստեղ երեխաները տեսնում են երկու մեծ մարդու, կռիվ, այդպես էլ ասենք, հակամարտություն են տեսնում, և սա և վախեցնում է իրենց նրանով, որ մեծերը կռվարար են, մեծերը վախենալու են, և պարզ է ընտանիքից դուրս մնացած մեծերն էլ աշխարհն էլ կռվարար է և վախենալու է, և այդտեղ կամ խեղճանում են, եթե հետո մայրիկը հայրիկից հետո փոխանցաբար նաև իրենց է սկսում պատժել, իրենց հետ է լինում այդպես նյարդային և կոպիտ։ Դա հաճախ է ազդում ձեզ, թե էլի երկակի չէ կամ խեղճանալ և ընդհանրապես էմոցիա չունենալ տալու, մի տեսակ անտարբերություն, կամ էլ այդ բարկությունը արդեն ուղղել դեպի երեխաները։ Այո, այնպես որ այստեղ միանշանակ է, որ ձևավորվում են վախեր, վախ շփման վախ, վախ մարդկանց ճանաչելու, աշխարհը ճանաչելու առթով, բայց եթե նորից պետք է ասենք վախի նկատմամբ կամ խեղճանալու, տկարանալու, փակվելու օրինակ ունենք, նաև ունենք հակառակը չարանալու և բիրտ դառնալու օրինակը, այնպես որ այստեղ արդեն ընտրությունը ըստ նրա է, թե երեխան ինչպես է որոշում ինքն իրեն պաշտպանել այսպիսի օրինակներ ունենալով։ Ինքն իրեն էլ, մամային էլ, շատ հաճախ հետո երեխաները մեծանում են ու կիսվում են, որ իրենք չգիտեին ինչպես պաշտպանել մամային և մեղավոր էին զգում նաև։ Համաձայն եմ, այն դեպքում, երբ, տեսեք, այստեղ պաշտպանությունն էլ է երկյակի, այն դեպքում, երբ մայրիկը թույլ է և իրենք կուզեն մայրիկին պաշտպանել, դա ավելի շատ տղաների դեպքում է լինում, երբ կուզեն մայրիկին պաշտպանել, բայց վախենում են հայրիկից, այս դեպքում տեսեք ինչպիսի բարդույթ է առաջանում իրենց մոտ, իրենք և իրենց չեն կարողանում պաշտպանել, և մայրիկին չեն կարողանում պաշտպանել, և վախենում են հայրիկի այդ բիրտ տեսակից։ Սա մեկ ճանապարհ, երկրորդ ճանապարհը, երբ մայրիկը ինքը հայրիկի հետ վեճից հետո, բռնությունից հետո իր բոլոր նյարդերի դրսևորումը փոխանցում է երեխաներին, որտեղ նա կարող է, մենք հաճախ ենք լսում, և մայրիկները ասում են տան մեծերից նեղվելով, հետո ես դա հենց այս բարերով հանում էի երեխաներիս վրա, սա եթե տեսնում են երեխաները, այս դեպքում իրենց մոտ մայրիկին պաշտպանելը միայն ձևավորվում է այս շղթայի մեջ, թող մայրիկին բան չասեն, որ հետո մայրիկը մեզ չասի, թող մայրիկը
բարձացնեն, որ հետո մայրիկը մեզ վրա չբարկանա։ Այս էսպիսի բան։ Այսինքն երկու քայլանի վնասվելու վտանգ փաստեն եւ վախ։ Բայց կարևոր այս շղթան ավարտվում է նրանով, որ երեխան ուզում է ինքը պաշտպանված լինել։ Եվ խորհուրդը պետք է լինի այսպեսին, եթե այդ ընտանիքը պետք է շարունակի գոյություն ունենալ, չպետք է բաժանվեն, պետք է միասին ապրեն, ուրեմն ամենք էլ պետք է աշխատեն, որ այդ վեճերը, այդ անհասկանալի կամ հասկանալի հարցերը, որոնք պետք է լուծեն, դա պետք է անեն առանց երեխաների, երբ երեխաները քնած են, երբ երեխաները բակում են, մանկապարտեզում են, այս այնտեղ են, որտեղ իրենք ապահովված են մեծական այն պորտկումների զգացմունքային, որոնք նաև սա է հաճախ լինում պորտկումից հետո ավելի շատ իրենք բարձրաձայնելու համար են, քան օգտագործելու, եւ բարձրաձայնումից հետո գալիս է որոշակի խաղաղություն։ Այնպես որ առաջին կարևոր պայմանը այսպես, մեծական հարցերը պետք է լուծել այն ժամանակ, երբ երեխաները դրան վկա չեն։ Երկրորդ տարբերակը, եթե երեխաները այն տարիքում են, որ որոշակի կարող են հասկանալ, ինչու էսպես եղավ, պետք է իրենց հետ կարողանալ հանգիստ մտնոլորտում բացատրել, ուչ է նաև ասել, կներեք, որ ներկայացնել վիճակը, ներկայացնել երեխային և հետո անպայման ամփոփել դրականով, բայց հիմա եկեք ուրախանանք, հիմա եկեք փորձենք այսպես մեզ հաճույք պատճառենք և առաջարկվի այգի, հեքիաթ և էլի այդպիսի տարբեր հետաքրքիր միջոցառումներ, որոնցով կապահովեն, որ վեճը պատահական էր, վեճը պետք չէ ընդունել որպես օրինաչափ, այլ օրինաչափ է այս ուրախը, խաղաղը։ Իհարկե, եթե խոսենք կոնկրետ այս ընտանիքի եւ նման ընտանիքների առիթով, երբ իրապես կնոջ դերը լինում է միայն երեխաները, խոհանոցը, փակ չորս պատը, տան մեջ եւ վախենալու մեծ աշխարը տնից դուրս, պարզ է, որ սա շատ անառողջ միջավայր է երեխա մեծացնելու համար, եւ պիտի կարծեմ այս դեպքում քոն իհարկե պետք է վերադառնալ քո երկիր, քո հարազատների մոտ, քո միջավայր, այնտեղ, որտեղ դու կարող ես լիարժեք եւ աշխարհին բաց մեծահասակ լինես։ Տիկին Իսրայելյան, իսկ ինչ կասեք ֆինանսական անկախության մասին, այն առումով, որ էլի օրինաչափ հաճախ նկատում ենք, երբ կանայք ամուսնանալուց ոչ առաջ, ոչ հետո, ոչ երեխաներին որոշակի տարիքի հասցնելուց հետո չեն աշխատում ֆինանսական անկախություն ձեռք բերելու ուղղությամբ, եւ հետո երբ ահա այսպիսի բարդ խնդրի առաջ են կանգնում, սա այսպես ոսկրի պես կանգնում է կոկորդում եւ չի թույլ տալիս ինչ որ բան անել։ Ինչու են մեր հայկական ընտանիքներում դեռ նկատվում աղջկա ֆինանսական անկախության նկատմամբ, այսպես ռուսները լավ բառում են, «պրինիպրիժիտելնեստ», չէ՞, մի տեսակ իմիջայլոց վերաբերմունք, որը հետո սակայն խնդիր է դառնում։ Այո, իրապես այսօր մենք պետք է լինենք ժամանակակից։ Այսօրվա աշխարը կանանց համար էլ առաջարկում է եւ այնպիսի ուսում, եւ այնպիսի աշխատանք, կարող են, այո, որտեղ իրենք կարող են լինել եւ լավ մայրիկներ, եւ լավ կանայք, եւ ունենան իրենց որոշակի սոցիալական ապահովությունը, սոցիալական դերը, եւ պարզ է, ճիշտ չի չօգտվել այդ հնարավորությունից, եւ այն դեպքում, երբ միայն պետք է ապավինել նրան, որ իմ աշխատանքը դա իմ կին մայր լինելն է ընտանիքում, ուրեմն այս դեպքում գուցե մի քիչ թխուր, բայց երբինը ժպիտով պետք է ասեմ, որ այդ դեպքում լավ աշխատեք, որ լավ աշխատավարձ ունենա լինելով տան մայրիկ եւ տան կին, ուրեմն պետք է հարմարեցնել այդ տան աշխատանքը այնպիսի գնահատականին, որ պատասխան դուք ունենաք այն նյութական ապահովությունը, որով վստահ կարող եք գնահատել ձեր տան արած աշխատանքը։ Սա այսպես, մենք միշտ ասում ենք, որ մայրիկ լինելը դա ևս աշխատանք է, եւ այն դեպքում, երբ
իրենց անհատը չձևավորած օրիորդները ամուսնանալով կարծում են, որ արդեն իրենք այդ ընտանիքում կլինեն 3-րդ, 4-րդ, 5-րդ մեծ երեխան, որին պետք է այսպես պարզ խոսքով պահել, այո։ Այո, պարզ է, որ դա շատ անկանխատեսելի է կուզեն, մյուս մեծերը դա ընդունեն, թե չեն ուզի ընդունել, այո, կան մեծեր, որոնք դա ընդունում են, իրենց համար շատ հարմար է, որ իրենց զավակների մայրիկը տան մեջ ապահով տնային աշխատանքի դրսևորմամբ գնահատվում է իրենց կողմից, սիրով, ուշադրությամբ, բայց շատ են հիմա այնպիսի դրսևորումները, որոնք նաև կապված են սոցիումի դժվարությունների հետ, տղամարդկանց աշխատանքի և կայացման դժվարությունների հետ, և եթե իրենք դժվարանում են դա անել, պարզ է արդեն այդ բողոքը տեղափոխվում է նաև տուն, ասելու, որ դու ևս կարող ես սոցիալական կյանքում ունենալ դեր և այս ընտանիքում։ Ինչու չունես, հիմա էլ այդպիսի մեղադրանքի ինչու ապահով դարձնես, այնպես որ չեմ ուզի, որովհետև նամակը կարճ է և ընտանեկան ամբողջ իրավիճակին տեղյակ չենք և ընդհանրապես ընտանիքից դուրս հարազատական հարաբերությունների շղթային տեղյակ չենք և այս դեպքում, տեսեք, բայց ես այսպիսի զգացում ունեմ, որ այդ երիտասարդ կինը ուզում է հասկանալ, եթե ամուսինը և գուցե ամուսնու հարազատները, ես չգիտեմ ենտեղ այդ երկրում իրենք կան, թե չկան, իրեն չի պահելու, այդ դեպքում ինքը վերադառնա Հայաստան, իր հարազատները իրեն կպահեն, հա, այսպիսի հարց եմ զգում, և այս դեպքում խորհուրդս պետք է լինի, ինքներդ պիտի կարողանաք կայանալ, որ երկրում էլ ապրեք, որտեղ էլ լինեք, եթե դուք միայն պետք է ստանաք սոցիալական ապահովություն որևէ մեկից, ուրեմն պետք է ճիշտ որոշեք ձեր աշխատանքի չափը ինչպիսին պետք է լինի այդտեղ, որ դուք մասնակցությունը կոպիտ ասած այդ ամենի հոգեբանական արժանինքի մասին եմ ասում, որ պատրաստ լինեն ձեզ աջակցել, ձեզ օգնել, բայց ձեր փոխարեն դա ամենակարևորն է, մի սպասեք, որ որևէ մեկը ձեր փոխարեն ձեզ համար կապրի։ Տիկին Իսրայելյան, հոգեբանականի պահը միանշանակ հասկանալի է, ստեղ կուզեի ևս մի նյուանս հասկանայինք, որն էլի տարածված է հայկական ընտանիքներում։ Հայրական ընտանիքը աղջկա իմանալով, թերևս գիտի, որ ասում է չեմ ընդունի, իմանալով, որ այդ աղջկան վատ է, անելանելի վիճակում է, ֆինանսական անկախություն չունի, և այլն, և այլն, ինչու են հրաժարվում ընդունել և օգնել։ Ես ձեր հենց նոր ասածը մի անգամ այն ընկալեցի, կարծում բոլորը հասկացան, այն միանշանակ հիմնավորված է, բայց եթե նայենք հայրական ընտանիքի կողմից իրավիճակին, ինչը կարող է ստիպել բարդ, վատ իրավիճակում չոգնել, չընդունել աղջիկ զավակին, թեկուս հետո աշխատելու, հեռանկարով, ինքնուրույնացնելու այսպես նպատակներով։ Ինչությունները կարող են շատ լինել, հա, տարբերակները, թե ինչու կարող է այդպիսի մերժում լինել, շատ-շատ են, և եթե մենք ենթադրենք, թե որ տարբերակն է, ասենք, որ կոնկրետ մի քանի ընդհանրապես տարբերակի դեպքում մայրիկի ընտանիքը ինչու կարող է կամ մերժել կամ բևեռել իրեն այս խնդրից, մեկ առաջին պայմանը, երբ տեղյակ չեն, շատ դեպքերում այն ամենը, ինչ կատարվում է ընտանիքում, այդ մասին երիտասարդ մայրիկը իր հարազատներին չի կարող պատմել, իր այսպես որոշումներով, և այս դեպքում խնդիրը դնում է միայն, էլ չեմ կարող այսպես ուզում եմ բաժանվել հարցին, և պարզ է, որ տեղյակ չլինելով շատ ավելի վատ առիթներից, ընտանիքում ասում են, դե կարողացիր դիմակայել։ Մեկ, երկրորդը, երբ հայրական ընտանիքում չկա այն ապահով միջավայրը, այն հոգեբանական
ապահովությունը, որով կարող են առաջարկել, հա, արի մենք էստեղ քեզ օգնենք։ Գուցե նաև էստեղ է այդ հարաբերությունները կամ կոնֆլիկտային կամ թերի, հա, եւ այս դեպքում դեպարզե նաև կարող է լինել ֆինանսական խնդիրը, տնտեսական խնդիրը, բայց կարծում եմ դա շատ այսպես փոքր դժվար թե էլի, որտեվ սա չի լինում առիթ մերժման, եթե այդ առիթով կան նաև ուրիշ հոգեբանական, ֆիզիկական ուրիշ խնդիրներ, հա, նոր այդ դեպքում կարելի է, որ նաև հիշատակվեն այդ խնդիրները։ Այնպես որ, եւ նաեւ երրորդ տարբերակը, որ լավը չէ, գուցե նաեւ այդ մեր ոչ այս դեպքում եմ ուզում այս օրորդին, այլ ընդհանրապես այն երիտասարդ մայրիկին, որը իր հայրական ընտանիքում ունեցել է կոնֆլիկտներ, անհաշտություններ, իրեն անձի հոգեբանական եւ վարքային եւ շփման դրսեւորումների մեջ ունեցել է բարդություններ, եւ այս դեպքում պարզ է, որ այդ բարդություններով նորից նաեւ զավակների հետ վերադառնալ հայրական ընտանիք գուցե եւ ցանկալի չէ։ Այնպես արդեն դառնում։ Այո, տարբերակները շատ են, եւ բոլորի լուծումները դա, եթե արդեն դառել եք մայրիկ, եթե արդեն ունեք զավակներ, արդեն ունեք փոքրիկներ, որոնք նայում են ձեզ եւ ձեզանով պետք է կառուցեն իրենց ապագա աշխարը, պետք է կարողանաք իրենց համար դառնալ օրինակ։ Օրինակ լինելու ուժեղ, կարող, խելացի, եւ այս ամենը չեմ կարծում, որ հաղթարելի չէ կամ հնարավոր չէ կառուցել, եթե կա մեծ ցանկություն զավակների համար լավ մայրիկ, նաև եկեք օգտագործենք ճիշտ մայրիկ լինելը։ Այնպես որ լուծումներ միշտ կան, եւ այդ լուծումները կարծում եմ մայրիկի ձեռքում է, պատրաստ ենք լրատվություն տալ, խորհուրդնել տալ, բայց որոշումը պետք է լինի ամեն մայրիկինը իրենը։ Շատ շնորհակալություն դրական ավարտի համար։ Զրուցեցինք մանկական հոգեբան, հոգեթերապևտ Նայնե Իսրայելյանի հետ, ձեզ համար աշխատեցի նաև ես, լրագրող Լուսի Քոչարյանս։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն բոլորին։